Եվս դասադուլ է կիրականացնում։ Ողջույն։ Այո, ասեք, մենք ինչի՞ն նպարեն, ինչի՞ն է այսօր դուված ձեր դասադուլը, ինչ նպատակ ունեք։ Նպատակը միակն է Արայի Քարությունյանի հրաժարականը, մենք բոլորս ուսանողներ ենք այստեղ բոլորս ու պայքարում ենք, որ Արայի Քարությունյանը հրաժարական տա։ Եթե նա վերանագի իր նախագիծ, այսինքն հայոց լեզուն, պատմությունն ու գրականությունը օրենքի նախագծով ոչ պարտադիր առարկաների ցանկում չլինի, շարունակելի եք պահանջը։ Այո, շարունակելու ենք, որովհետև կան կոնկրետ գծեր, որը արդեն Արայ Քարությունյանը հատել է եւ վտանգի առաջ դնել, այսինքն մենք չենք կարող վստահել նրա հետագա քայլերին։ Միգուցե ինքը հանի, այսինքն նախագիծը հանի, հետո մեկ ամիս հետո որոշի, որ նորից պետք է մտցնի այդ նախագիծը, այսինքն չի կարելի այն քայլերը, այն գծերը, որ ինքը հատել է, այսինքն հայոց պատմության պարտադիր չլինելը, հայոց լեզվի պարտադիր չլինելը, հայոց եկեղեցու հանելը, դպրոցական դասագիրք, այսինքն միացնել պատմությանը, հետո տարբեր իր ֆինանսավորումները, չգիտեմ, որտեղ ինչ որ ներկայացումներ, որտեղ կանայք հաճում են ու չգիտեմ, դա պետական ֆինանսավորում է ստանում, կամ թեկուզ մել ֆիլմի ֆինանսավորումը, ֆինանսավորել մի ֆիլմ, ով պատմում է մարդու մասին, ով հրաժարվել է Հայաստանի քաղաքացիությունից եւ մեկնել է, չգիտեմ, Հոլանդիա եւ ապաստան է խնդրել այնտեղ, այսինքն բազմաթիվ են էս, այսինքն անվերջ կարելի է շարունակել ու չի կարելի այլևս հանդուրժել։ Մենք չենք կարող համակերպվել, որ լավ, ինքը կվերանայի իր հայացքները ու կփոխի չի լինելու, ավելի լավ է ինքը հրաժարական տա։ Ես կարծում եմ բոլոր ոլորտներում այդ թույլ տված սխալները ինչ որ շատ են, ու եթե մենք թողնենք, որ ինքը նորից մնա իր պաշտոնում, պետք է սպասենք, որ ավելի վատ է լինելու ամեն ինչ, թե կրթության ոլորտում, թե տարբեր տեսակի ոլորտներում արդեն։ Նշեց Արայ Քարությունյանը, որ ինքը հրաժարական տալ չի պատրաստվում, ի՞նչ է կարծում ձեր այս քայլերը օգնելու են, որպեսզի հասնեք դրան։ Այո, ես հուսով եմ, որ մեզ ավելի շատ ուսանողներ կմիանան եւ կոչ եմ անում բոլոր ուսանողներին միանալ, եւ վերջիվերջո մենք ցույց կտանք, որ այսինքն եթե մենք, այո, բայց եթե դուրս գանք մետրո, մենք միջայլոց տեսել եմ, որ ժետոն են փոխանցել Արայի Քարությունյանին, խորհուրդ եմ տալիս օգտվել այդ ժետոնից Արայի Քարությունյանին, թող ինքը միատ իջնի մետրո եւ տեսնի հասարակությունը ինչ կարծիքի է իր մասին, այսինքն արդյոք այն իր զրույցում, որ ասում է, որ չգիտեմ, ընդամենը փոքր շրջանակներում է այս խոսակցությունը, որ պետք է ես հրաժարական տամ, այնս բոլորը չէ այդ կարծիքին չեն, այսինքն թող իջնի մի հատ մետրո քայլի փողոցներով, տեսնի քանի հոգի իրեն կմոտենա ու արդյոք իր ասածը համապատասխանում է իրականությանը։ Վստահ եք, որ ակցիան նպատակ ունենալու է։ Միանշանակ։ Ուղղակի ինձ թվում է ուսանողները ավելի պետք է մանրամասն ուսումնասիրեն ինչի հետ է կապված հարցը ու հաստատ այդ ժամանակ միանան բոլորը, որովհետև ինձ թվում է ազգը ուղղակի կգնա դեգեներացման, եթե հանեն այս հայոց պատմությունը, հայոց լեզուն։ Ինչի համար եկել մենք այժմ։ Շնորհակալ եմ։